Այս պարագայում արդեն կարծես թե հասունացած է այդ գաղութների եւ ընդհանրապես փյուրքահայ լրատվամիջոցների եւ հայաստանյան լրատվամիջոցների սերտ համագործակցությունը ինչ-որ մի ձևաչափով, որպեսզի ամենիջի թեմը հնարավոր լինի ավելի արդյունավետ պայքարել։ Որովհետեւ թեմաները համայնական խնդիրներ են, երբ որ ուրեմն ապադերեգատվությունը կամ դերեգատվական պատերազմը ուրեմն ցեղասպանության ժխտումին կվերաբերի, Ղարաբաղյան թեմային կվերաբերի, հայկական գայքեչերուն քանդելուն կվերաբերի, պատմական իրողությունները խեղաթյուրելու կվերաբերի, սա բոլորիս խնդիրն է եւ այստեղ գրնալալ որ ուրիշ խնդիրներ ու գծով դարացայնություններ, դարագարություններ, դարբեր հայացներ լան կամ հարցեր լան, բայց այս հարցերը կարծեմ որ յուրաքանչյուր հայկական լրատվամիջոցի խնդիրն է եւ այստեղ իսկապես ուժերը համադեղելու եւ միասնական ձեւով հարցերը դիմակայելու անհրաժեշտության առջև են։ Հիմա վաղը լրատվամիջոցների համահայկական խորհրդաժողովն է, այս հարցերը պիտի որ օրակարգում լինեն, գիտեք, կան դրական։ Այո, ներառված է օրակարգի մեջ այս բաժինը մասնավոր ձեւով, թե զեկուցման կարգով, թե նաեւ քննարկումի ժամով, իբրև ժամանակակից խնդիր, ժամանակակից մարդահրավեր 21-րդ դարու եւ նաեւ այս իրականությունը մեր հակառակորդներու կողմէ մեզի իրամցված իրավիճակը կամ գազությունը դիմակրավելու խնդիրը։ Ես փորձեմ մի քիչ ավելի հեռու գնալ։ Մենք մինչեւ հիմա խոսում ենք Սփյուռքի եւ Հայաստանի լրատվամիջոցների մասին նրանց անելիքների համագործակցության հակազդելու համար թուրք-ադրբեջանական քարոշչությանը։ Այստեղ հնարավոր է կամ արվում է նման աշխատանք օտար լրատվամիջոցների եւ օտար լրագրողների հետ։ Քննարկման թեմա էր նաև ուրեմն օդար լրակրողներ, յուրաքանչյուր շրջանի, յուրաքանչյուր երկրի մեջ օդար լրակրողներ Հայաստան հրավիրելու Ղարաբաղ ուղեկցելու խնդիրը, որտեși դեղուին վրա ցանոթանան ուրեմն հայական հարցերուն, բեյության խնդիրներուն, հասարակական հարցերուն, Ղարաբաղյան թեմային, հայ-թուրք հարաբերություններուն, որբեսի իրենք նաև իրենց սեփական տեսակետը գազմեն եւ գոմնորոշին այս հարցերում մեջ եւ դեսնեն նաեւ արարգայական լրատվությունը այստեղ, դեսնեն հայկական բաշխունական տեսակետը, շփվին մարդոց հետ եւ pedagogan եւ հասարակական եւ ամենայնպես օկտագար կորձե, որբեսի նաեւ իրենց տեսակետներու գազմավորման ընթացքին նկատի ունենան նաեւ հայկանը, որովհետեւ մի քանի փաստեղով մենք ականատես եղանք որ արաբ լրակրողներ կամ օդար լրակրողներ հրավիրվեցան Բաքու եւ ադոր արդյունքը երևացավ նաեւ Լիբանյան մամուլի մեջ։ Ուրեմն ոչ միայն հակագշտելու համար պետք է, այլ ընդհանրապես նույնիսկ եթե այդ մեկը չլար, պետք է այս ուղությամբ որոշ նախաձեռնություններ իրականանան։ Այդ նախաձեռնությունը, այդ առաջարկը ձեր խորհրդաժողովի շրջանակներում է եղել, թե նախատեսվում է համահայկականի ժամանակ։ Այդ մեր խորհրդաժողովին քննարկվեցավ, բայց չի խանգարել նաև որ այնտեղ քննարկվի եւ նաեւ բոլոր այն լրատվամիջոցները, որոնք այս ուղությամբ գրնան աշխատանք դանին, որովհետեւ օգտակար աշխատանք է համահայկական առումով։